շուկայում միացնես շատ հետաքրքիր խնդիր էր նկատվում, բավականին շատ էին այդ իրավիճակները, որ ջունիորներին չէին վստահում, ջունիորները շատ էին բարձրաձայնում, ու իրականում բավականին նկատել էր, բոլորս էլ բարձրաձայնում ենք այդ խնդիրը, ու փորձում ենք ինչ-որ ձև օգնենք այդ հարցը լուծել, այսպես ասած առաջ ոնց էր, արի լավ գիտելիք ստացի, ունեցի պորտֆոլիո ու փորձի աշխատանք գտնել, հիմա ուրիշ ձև, արի գիտել լավ գիտելիք ստացի, պորտֆոլիո ստացի ու քո սեփական պրոդուկտը ստեղծիր։ Մենք վերցնում ենք մի հատ բավականին լուրջ խնդիր, то есть ուսումնասիրում ենք, հասկանում ենք ինչ խնդիրներ կան, իսկ խնդիրները իհարկե շատ են աշխարհում, Հայաստանում, փորձում ենք մի հատ խնդիր վերցնել կոնկրետ ու այդ խնդրին լուծում տանք, то есть ինչ որ ստեղծենք ինչ որ մի product, որը հիմա կլինի ինչ որ մի հատ խնդրի հիման վրա ու կլուծի այդ խնդիրը։ Մեր ուսանողները բաժանում են թմերի, ինչի շնորհիվ նաև այդ թմային աշխատանքն ենք զարգացնում, նաև զարգանում են ուսանողների մոտ այդ problem solving ասվածը, մի քանի այլ մասնագիտություններից որոշակի տարեր ենք վերցնում ու նաև դրանք ենք մարքեթինգի ոլորտից ինչ որ ուսումնասիրություններ ենք անում, որ մարքեթինգային այդ սկիլերներ են որոշակի ձեռք բերում product manager-ական սկիլեր եւ business մտածելակերպ են վերցնում, որը նույնպես բավականին շատ կարեւոր է UX designer-ի համար, то есть այո, մենք ամբողջովին տրվում ենք user-ին, բայց եթե մենք չմոռանանք այդ ընթացքում նաև business նպատակները, ամեն ինչ, որ ասում եմ, իդեալական կլինի։ Այսպես ասած կարկախոս ենք մտածել, հասկացել, որ դա ճիշտ է, որ լուբոյ product designer, իմ կարծիքով ոչ միայն product designer, նաև product manager-ներին է վերաբերվում եւ այլ որոշ մասնագիտությունների, որ նախ եւ առաջ այդ մասնագետները պետք է իրենց սեփական product ունենան, այդ product-ը այդ անհաջողություններ գրանցեն, հաջողություններ գրանցեն, հետո նոր արդեն անցնեն ուրիշի product-ները փորձեն կյանքի կոչել։